Ղեկավա՞ ինտերնետը, հա։ Հիմա լսում եմ ձեզ։ Ներողություն, հիմա ամբողջ համացանցը ելնելով ձեր համայնքի ղեկավարի խոսքից, ասում է, որ կիրանցիները հավատում են, որ սահմանազատման գործընթացը սառեցվել է եւ ավելին շնորհակալ են մինչ այս տեղի ունեցած գործընթացի համար։ Ինչ կարող եք ասել ամբողջի մասին, թե՞ լե այդ մինչ այս պահը տեղի ունեցած։ Այս պրինցիպի այնի այդքան չի հետաքրքրի, ինչքան է դիմաց խոցել է։ Այ մեկ տրավմար ենք ասել, որ չենք հավատում կառավարության։ Եթե հավատելու էր իրանք անելու ժամանակին կանեն ու կգնային, ոչ թե կիսատ կթողեն կգնային։ Այսինքն կարծում եք այս պահին պարզապես սառեցվել է ժամանակ ձգելու համար, զգոնություն թուլացնելու համար։ Ես չգիտեմ, եթե սառեցվել է, որ այս Եթե 8 կետը տրել են 3 խեն թողել։ Հարց։ Հնարավոր է սա մի սուրպրիզանեն ավելի վատ բանի մեջ գցեն, մենք չենք վատում։ Իր ասած է չենք վատում, ինչ որ մեզ խոսք են տալի։ Մենք մեզ ինչ որ մնում է առաջին սահմանազատումը, այն ամենաբարդն է, որը որ մեզ շատ հետաքրքիր, բայց այն կողմի սահմանազատումը, հա, ասենք ամեն իրանց գծով է դա։ Դա չի նշանակում, որ կիրանցեցիք գոհեն սահմանազատումը։ Այսինքն կիրանցեցու անունից թող չխոսեն։ Ոչ մեկը չխոսի, ով ուզում է կիրանցի անունից խոսա, թող կա կիրանց ապրի, նոր կիրանցի ապրողի տեղը իմանա։ Եվ շատ հետաքրքիր է, որ օրինակ հանրային հեռուստաընկերությունը, ես քանի օր է այստեղ եմ, մենք չենք տեսել, որ հանրային հեռուստաընկերությունը մեր նյութերից վերցնի կամ ձեր ակցիաների մասին լուսաբանի, բայց հենց այսօր որոշեց, որ պիտի վարչական ղեկավարի ասացները լուսաբանի։ Ինչ ասեմ, եթե իրանք խափում են, էլ ժողովուրդ ինչ ասի։ Իսկ ձեր կարծիքով ինչ է արվում, ինչու է ինչու են այս ժամանակը վերցրել։ Չգիտեմ, այդ արդեն իրանք գիտեն, թե իրանք ինչ նպատակներ ունեն, ինչի հիմա։ Միգուցե պերեգավորակերը, միգուցե ժողովրդին հանդարտացնում են, չգիտեմ։ Արդեն կտենակ նոր կհամոզվեն։ Իսկ հավանական համարում եք, որ օրինակ կարող են որոշ ժամանակ հետո ասել, բանակցեցինք, հնարավոր չեղավ, կամուրջը վերցնում ենք։ Իրան սերն է, վերցնում են, հա։ Բայց այդ դեպքում ինչու են ժողովրդին այդպիսի մեսիջներ փոխանցում։ Դե ո՞տեւ ժողովրդն արդեն ասում է, ո՞ց որ գործի կատարում։ Իսկ դուք ինչ կասեք, կիրանցեցու անունից կարող են խոսել նրանք, ովքեր այս օրերին կիրանցեցու խնդիրների մասին չեն խոսել, չեն բարձրաձայնել ձեր ասածը։ Ես կիրանցեցի նա իրա խոսքը, կիրանցեցու Իրանցեցու անունից են սխալա, որ ինֆորմացիան լարի շեղված տարածել են համացանցում։ Այսինքն խոսքը մենք չէ, մեր գյուղապետը չի ասել, որ ընդհանուր գոհա սահմանազատման աշխատանքներից։ Մենք ընդամենը ամենաբարդ, ամենադժվարը, որ պետք է արվի, լավ չի եղել։ Այսինքն խոսքը վերաբերում է միայն այդ Խաչյալի բարձունք կոչված հատվածին։ Այո, ընդհանուր սահմանազատման գործընթացի հետ կապ։ Բարդ, ամենաբարդ պրոցեսը դեռ արժվում է։ Որ գյուղապետը շեշտեց իր դժոմացի ժամանակ։ Իրանցի բնակիչի տեղը խոսա, որ հետև կիրանցեցին աստի ապրը, ուրիշ ոչ մինը, երբ որ կիրանք ապրե, են դժվարությունն ու հեշտությունը կզգան, նոր կասը։ Այդ կան, շո։ Բա եթե 5 կետ են տրել։ 8 կետ, 8 կետ։ Բայց ո՞ց է 8-ը տրին, 3-ը չտրի։ Այս գոլից չլինի, էլի։ Իսկ դուք ինչ կարող եք ասել։ Մենակ են կարամ ասեմ, որ հանգարց չմտածեմ, որ թուրքերն եկել են ստեղ, մենք է ծափարելով իրանց դիմավորել են։ Չկա տենց բան։ Ուղղակի հա, այս ստեղծված իրավիճակը, այդ սահմանը, որ գծվելա, մենք մտածում ենք, էլի մեզ ձեռնտու է, մեզանից հեռու է, նես չի, որ էլի մոտիկ են, բայց հլա սրա հարցը դեռ պարզված չի։ Մենք հետելա թուրքերին ծափահարելով դիմավորել չտենք, ու մենք այս հարցը նես չի, որ մեր սրտովն է, էլի մենք պայքարի դենք։ Եվ չեք զարմանա, որովհետև օրինակ չեք զարմանա, եթե ասեն կամուրջն էլ է անցնում իրանց վերահսկողության տակ, որովհետև Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ, կոնկրետ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ ասվել է, որ անցնում է, չէ՞։ Հիմա այդ դեպքում ով է իր վրա պատասխանատվություն վերցնում հակառակը ասելու։ Ինչ որ մեկը, ինչ որ պաշտոնատար անց։ Ինչ որ մեկը ասել է հակառակը, որ կամուրջը չի անցնում։
ինչ որ մեկ ասելա դրվում։ Այս պահի դրությամբ եմ հարցնում, որովհետև կարող եք ձեր ուրեմն հարգելիներս, ձեր խոսքերը հիմա նայեք, տարբեր հայտարարություններ են հնչում, ասում են, որ կերյանցեցիները գոհ են, շնորհակալություն են հայտնում սահմանազատման գործընթացի համար եւ այլ շահարկումներ եւս արվում են։ Ուրեմն ասեմ հետեւյալը։ Այսօր սահմանազատումը լրիվ իրանցում չի վերջացել ու ես շեշտեցի հենց այդ խոսքի մեջ, որ ամենամեծ վտանգը ու ամենամեծ վախը կա հենց այս քթի մասը, այսինքն որը որ մտնում է կամուրջ եւ յուղ տարածքը, որը որ սառեցվել է, երեք կետ մնացել է, սառեցվել է, մենք չգիտենք վախը ինչ կարալի այդտեղ։ Ոչ մեկը չի երաշխավորում, որ շատ լավ կլի, ոչ մեկն էլ չի երաշխավորում։ Այս պահին չգիտեմ, թե բանակցություններ ա գնան, թե ինչի են սպասում։ Դուք ասեցիք ներողություն եմ խնդրում։ Այդ մարդիկ թող հասկանան, ոչ թե ասենք իրանցեցինները ասում են, որ շատ լավ ա, եղածը այն ինչ որ արել են, դա համապատասխանում ա ճիշտ սահմանի։ Համապատասխանում ա։ Իսկ այն մնացածը այն ինչ որ պետք է մտնի գյուղ, այսինքն ես իմ ապրած տարիներին այն ինչ որ սահման եմ իմացել, բացի գյուղ մտնելու, այսինքն կամրջից ներքև ա եղել իրանցը։ Հիմա ես ձեզ ուղիղ հարց եմ տալիս, դուք ասեցիք ձեզ 100 հոգի վերևում դուք գնացիք չէ իրենց մոտ, որտեղ որ մեզ չէին թողնում, մենք դրանից առաջ խոսեցինք, դուք ասացիք հասնում են Խաչալի բարձունքի մոտ, ճիշտ եմ ասում։ Ինչ փոխվեց այդ րոպեների ընթացքում, որ ձեր տրամադրվածությունը փոխվեց, եւ նաեւ ուզում եմ հստակ հասկանալ այդ 100 հոգին, որ ասում եք 100 հոգի ասել են, կոնկրետ պաշտոնատար անձ, ով է ձեզ ասել, որ գործընթացը սառեցվում է։ Պարզ չի, որ սառեցվել է։ Հիմա պարզ չի դա։ Ժամանակավորապես սառեցվում է, միջևը չգիտեմ, թե բանակցություններ են անում, թե ինչ են անում։ Որ սահմանազատումը։ Իսկ դուք հավատում եք։ Իմ հավատալուն ու չհավատալուն։ Բա դուք գալիս եք, նայեք, տեսեք ինչ է կատարվում։ Ոչ մի երաշխիք չկա։ Ես ներողություն եմ խնդրում, բայց հարցը շատ կարևոր է, ու պիտի ասեմ, դուք գալիս եք գյուղացու մեջ։ Մենք հարցրել ենք, կլինի, ասելա չէ, սահմանազատումը լինելու այլ լիարժեք։ Իսկ այսօր ես հավատամ դրան, որ չի լինելու այդտեղ սահմանազատում, չեմ հավատում։ Բա որ դուք չեք հավատում, բա խեք գալիս լրատվամիջոցների առաջ, գյուղացիների առաջ, ասում դրական տեղաշարժա։ Հարգելիս, ասեցի այն ինչ որ կատարվելա, դա դրական տեղաշարժա։ Այն ինչ որ կատարվելա, միչև հիմա։ Մենք դիմաց խոսելության մասին ենք խոսում, այ հենց այս դիմաց։ Մենք հենց այս հատվածի, այ այս որ կանգնած ենք, այս հատվածի մասին ենք խոսում, որ շատ մեծ վտանգ կա։ Չէ որ ես ասեցի, վտանգը հլա դեմներս ա։ Այս ինչ կատարվելա, դա եղելա նորմալ մոտիկ։ Բայց այդ դեպքում ինչ կասեք բոլոր նրանց, ովքեր ձեր խոսքերը կոնտեքստից դուրս սկսում են օգտագործել։ Խնդրեի, որ ներկա լինեն ամեն ինչին ու հասկանալով ասեն, խոսեն, ոչ թե ինչ որ, չգիտեմ, կվերցնեն, որին ինչ հարմար է, ինչ խոսքը, ինչ բառ հարմար է, դա գրեն ու հրատարակեն։ Ես կխնդրեի, որ չաղավաղեն, եթե մարդիկ ուզում են, թե չկարդան, որ շատ լավ ա ու վերջացավ։ Մի հատ մի չէ վերջ նայեն այդ ամենը։ Լավ է սկզբում Երևան։ Առաջնագծումը Երևան։ Աստեղ է մեզ կարևոր, այնտեղ մի բանն էլ է կարևոր չի։ Առաջնա կարևոր։ Լավ, բա ինչը փոխվեց, որ միչև առավոտ շուտ գործընթացը շարունակվում էր։ Մենք միասին, ես ձեզ հետ միասին այնտեղ կանգնած էի։ Դուք տեսնում էիք, թե զորքը ոնց էր կանգնել, որ անգամ չկարողանանք տեսանկարանում իրականացնենք։ Դուք տեսնում էիք, որ ոստիկանության թիվը ավելացել էր, ավտոբուսներով էլի բերել էին։ Այդ դեպքում, այս րոպեների ընթացքում ինչը փոխվեց ձեր կարծիքով, որ որոշեցին, որ սառեցնեն։ Ինչ են, ինչ այս արդյոք ժողովրդի պայքարներ, թե ինչ որ գյուղացին չի կարող ասի, որ հետև այդ գյուղացու չէին թողնում, գյուղացի ոչ բան է, գյուղացու մենակ այս գյուղի ապրող մենակ իր աչքի տեսածն ասում։ Իսկ հնարավոր է, որ փորձել են ուղակի համաժողովրդական շարժումը սրանով կասեցնել։ Օրերը մոտիկա գրեվա, չեմ կարող ասեմ։ Իրականում ինչ կա, այն ենք ասում։ Մի ես չգիտեմ վաղը ոչ կլնի այս համանագծումը։ Կգա կտեսնենք։
Իսկ հնարավոր համարում եք, որ այս պահին պարզապես, ասում եմ, համաժողովրդական շարժումը կասեցնելու համար են արել։ Չեմ կարող ասեմ ես։ Ես մենակ կուզեմ, որ իրանք իրանց կետից առաջ չկան։ Կամուրջը, տրասը, գյուղը թող բնական հունով աշխատի։ Որ կետից իրանք ադրբեջանցի գնացել են, թող վերջի վայրան թողեն, ասի ռսինջի կրայնի սլուջ թողյան այդ կետը։ Всё։ Այդ կետը, բայց դե այդ ավելը ես չգիտեմ, ես ի՞նչ անկա։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, հորդորում եք հատկապես կառավարությանը եւ իշխանության ներկայացուցիչներին կիրանցիների անունը անարգի չշահարկել։ Սա կիրանցան անունը իհարկե շահարկել։ Իհարկե։ Անարգի թող շահարկեն։ Այստեղ սաղել մի մտքի են կիրանց բնակիչները, սաղ, սաղել, սաղի նպատակներ մեկն է, որ թուրքը չկա մտնի քթերն ու տակը։ Սաղի այսքան լյուբոյ կիրանց ու լյուբոյ բնակիչերցու սաղի նպատակն է դա։ Այդ չի տղե, մեր նպատակն է դա, որ չկա մեր հանգիստը, մեր առօրյան, մեր աշխատանք ամեն ինչ խնդարի, վախ ու սարսափով։ Էտա մեր պայքարնա, մեր սեփականաշնորհած հող, տուն, կոմունիկացիա չընկնի Ադրբեջանին։ Դե նաև բարձունքները, ներողություն, բայց նաև բարձունքները, որտեվ այդ բարձունքներից այդ տները, հողերը եւ կոմունիկացիաները կարող են շատ հանգիստ թիրախավորվել։ Դե հլա էս պահի բարձունքը։ Դա խոսեմ կամերայից դու։ Բայց կարող են, չէ՞, օրինակ այդ բարձունքից, որտեղ որ տեղավորվում են, կարող են այս ենթակառուցվածքները, դե ենթակառուցվածքները հանգիստ։ Երբ որ շնորհակալություն բառը եղել է հենց դրա համար արել։ Չկա հիմա։ Ինչ կարող եք նաև դուք ավելացնել։ Ես մենակ մի բան կասեմ, այդ համացանցում տարածում են որպես խոչընդոտեն համաժողովրդական շարժմանը, որպես ասենք, տեսեք, մենք գործընթացը լավ ավարտում ենք, դամալ չգիտեմ, ինչ որ խոչընդոտ է հանդիսանում։ Շնորհակալ եմ։ Քեն ծառացրեցին այդ ամեն ինչը ու շեշտեցին միանգամից այդ շարժման մասին։ Այո, այո, Բաքրատ, Բաքրատ Սրբազանի անունն է, նաև իշխանական քարոզչյան մեքենան, նրա անունն է շոշափում։ Խնդրեմ եմ այդ բարձր պաշտոնյան, որ ինքը այս գործընթացը, չգիտեմ ով է, որ սառեցրել է, թող ինքը ասի ինչի հիման վրա է ու հետագան ինչ ալնելու։ Այսինքն քանի օրով է, ժամով է։ Գյուղացին ինչ գիտի, գյուղացին մենա գիտի այդ հողը, ջուրը, ապրանքը, գյուղացին սահմանը գիտի նախքին, այդ իսկ այդ ով էլ որ սառեցրել, իրանք լավ էլ գիտեն, ինչի համար են սառեցրել, դրա վերջը ոնց դիլի, սկիզբը ոնց դիլի։ Գյուղացին ինչա գիտի, մեկը ես եմ, մեկ էս մարդնա, մեկն է մարդնա, որից գիտենք տղեք։ Բայց եթե գիտենայինք մենք այսքան կտրակվեինք, գիտենինք որ այս է, բայց չգիտեն։ Այն որ ասում է Աստված էլ բեթայից ազատի, այ եկել այդ բանը ասել։ Հարգելի հետևորդներ, դուք լսում եք Կիրանցիներին, բոլոր նրանց, հատկապես իշխանության ներկայացուցիչներին, ովքեր ոգևորված տարածում էին իմ նախորդ ուղիղ եթերը, ես հորդորում եմ նաև այդպես ոգևորված տարածել նաև այս ուղիղ եթերը եւ տեսնել, թե Կիրանցիները ինչ են ասում։ Կիրանցիները հորդորում են իրենց անունը անհարկի չշահարկել եւ ասում են, որ այստեղ որևէ մեկը չի հավատում, ավելին նաև կասկածներ ունեն, որ այս ամենը արվում է, սառեցումը արվել է պարզապես համաժողովրդական շարժումը զսպելու նպատակով։ Թողավարտեին նոր անեին էլ, թողավարտեին նոր այդքանը խոսային, ի՞նչ չեն ավարտել, բա։ Զամանազատ ու կավարտեին նոր շնորհակալություն կհայտարարեին։ Կիսը շնորհակալի բանը այդ ի՞նչ է, ժողովրդի համաձայնությունը որն է կիսը։ Եթե գործը մինչև չի ավարտել, թող չասի, որ Կիրանցից է համաձայն։ Ինչ որ գոհենք էս, որ սկսել են էս գործընթացը։ Այդ ցավը տանեմ, դիտի գործը ավարտի պրծնի, նոր տենա Կիրանցեցին համաձայնա թե չէ։ Էտա, պիտի ավարտի գործը։ Այսինքն դուք սահմանազատում որպես այդպեսին չեք էլ ընկալում, դուք միակողմանի զիջում եք ընկալում, քան որ այս օրերին այստեղ եմ եղել, ուզում եմ հիշեցնել, որ դուք ասում եք, որ միակողմանի զիջումներ են կատարում եւ դուք հավատում եք, որ օրինակ Ադրբեջանը համաձայնելու է, որ որևէ բան չվերցնի։ Ադրբեջանը նորմալը մարդ է։ Ես չեմ հավատում, Թուրքիան ոնց կարող է հավատամի ասել։ Թուրքիան որտե՞ղ հավատամ։
ծափերը մնովա Թուրքիի հավատում կոնկրետ թողմինը մեկնաբանի ասի ես Թուրքիի հավատում եմ որ Թուրքը ինչ-որ մի հատ լավ գործողություն անի Թուրքից որըս կարան գլաստան սպասել դա ժեվատա որ Թուրքն եկել այս քանակ Թուրքից լավ փաստ ուղղակի պետք է պայքարենք պետք է թույլ չտանք այս քանկային բայց որ թույլ ենք տվել եկելա պետք է գոնե այ հիմի ոդկի կաղնենք ու խնգարենք որ սրանից էլ առաջ չգինա այսինքն պիտի նաև այնպես անել որ համաժողովրդական շարժումը չփորձեն, հա, կասեցնեն։ Ես դեմ չեմ այդ շարժմանը։ Այսքանը հարգելի հետևորդներ։ Այսքանը հարգելի հետևորդներ, այս պահին շարունակեք հետևել NewDayAM-ի հեռարձակումներին, քիչ անց մենք նաև NewDayAM-ի YouTube-յան էջում կտեղադրենք, շնորհակալ եմ նաև իմ էջին հետևելու համար։ Բոլոր նրանք, ովքեր այս օրերին առաջին անգամ էին հիշել, որ կարող են իմ աշխատանքից օգտվել, հորդորում եմ նաև այս ուղիղ եթերը տարածել։